տարբերի թաղանթների միջով։ Եվ վերջում, վաղը բոլորդ պատրաստված կգաք դասի։ Չհասկացա։ Չեք լսում, խուլ եք։ Ասում եմ, վաղը բոլորդ պատրաստված կգաք դասի։ Կարող է Էլենի ներկայությունը դասապրոցեսին խանգարում է։ Կարող եմ Էլենին դուրս հրավիրել։ Չէ, չէ, ընկեր Ղուկասյան։ Բոլորս էլ լսել ենք, չէ՞ տղեկ։ Այո։ Բա ո՞նց։ Դե որ լսել եք։ Հիմա կրկնեք, ինչ հանձնարարություն տվեցի ձեզ հենց նոր։ Հանձնարարեցիք ուսումնասիրել Ադոլֆ Հիտլերի ինքնակենսագրությունը։ Մաքս, ապրես, որ այդքանը գիտես։ Բայց սա կենսաբանության դաս է, այ տխմար, ինչ Ադոլֆ Հիտլեր։ Լռություն։ Եթե վաղը մեկն ու մեկդ դասին պատրաստված չգաք, ուրեմն իմացեք, բոլորիդ կշարեմ գրատախտակի մոտ ու ես կմախքով էնքան կխփեմ գլխներիդ, մինչև բոլորդ դառնաք կենսաբաններ։ Հասկացա՞ք։ Այո։ Իսկ դու, աղջիկ ջան, հերիք է սրանց մտքերը պղտորես։ Ամոթ ա, ուզում ես անպայման ծնող կանչեմ։ Ընկեր Ղուկասյան, խնդրում եմ, սպասեք։ Հա, Էլեն, ամեն ինչ գրեցիր օրագրիդ մեջ։ Հա, լրիվ գրել եմ։ Դե հուսով եմ սիրահարված պինգվինները կհասկանան ինչ պետք է անեն։ Տու ես գտամ տետերը։ Համեն ներողություն խնդրեմ սաղ այդ պահվածքի համար։ Կարող ես այս ներողություն խնդրեմ պահվածքիս համար։ Էդ ինձ խփեցիր, արա։ Կներես ախպերս։ Հա, ուժը ցավը տանը, պատահում է։ Մի հատ երկուսդ էլ ձեզ դրեք վիբրացիայի վրա։ Ես եմ տալու օրագիրը։ Չեմ տալի։ Հանգստացեք, էս Էլենի օրագիրն ա։ Մեզ ձեռ ա տալի, որ առանց կարդալու տանք իրան։ Բայց լավ բան ես ասում։ Եկեք կարդանք։ Իմ սիրելի շունիկը։ Ռազո, քո մասին էլ ա Էլենը գրել։ Հանգստացի։ Իմ սիրելի ուտեստը, պաստա։ Վախ, ինչ նման է Էլենս ինձ, ես էլ եմ սիրում պաստա։ Ռազո, ի տարբերություն քեզ, ինքը իտալական պաստա սիրում, ոչ թե Ատամի։ Հա, իտալական չէի փորձել։ Լավ, անցանք։ Իմ տղամարդու իդեալը։ Լավ, էդ էլ անցանք, էդ մեզ չի հետաքրքրում։ Այ ապուշ, հենց էդ ա մեզ հետաքրքրում, կարդա Մաքս։ Ես սիրում եմ տղաների, ովքեր խելացի են, պարտաճանաչ են, հարգում են մեծերին ու որ ամենակարևորն է, դասերին միշտ ներկայանում են դասական հագուստով։ Արա, ասեք, որ բան չհասկացա։ Հա, էլի ապա ինչ որ ապուշ բաներ ա գրել։ Հա, անհասկանալի ա։ Ես հասկացել եմ, ոչ մեկիդ էլ չեմ ասի։ Բարև ձեզ, տղաներ։ Կյանքս։ Ռազմիկ, դու գիտես, որ էվոլյուցիայի տեսության հեղինակը Չարլզ Դարվինն ա, ու որ մարդիկ առաջացել են կապիկներից։ Չէ, չգիտեմ։ Իա, բա ամեն առավոտ նայ հայելու մեջ որ իմանաս։ Տեսնում եք ես ինչ խելացի եմ։ Տղեկ, գիտեք, որ այսօր ամենաշուտը ես եմ եկել դասի, ամենապարտաճանաչը ես եմ այս դասարանի։ Ես էլ այսօր գալուց ավտոբուսի մեջ տեղս տատիկի եմ զիջել։ Տեսնում եք, ես հարգում եմ մեծերին։ Այ քեզ բան, իմ կոստյումն էլ Մոցարտ ա կարել։ Մոցարտ է։ Հա, բա, դասական ա։ Էս կոստյումը որ հագնում եմ, սաղ աղջիկները ինձ են սիրահարվում։ Էլեն ջան։ Բարև բոլորին։ Տեղավորվեք։ Ո՞վ է այսօր դասը սովորել։ Ես, ես, ես։